Մեծ արգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ելույթս ցանկանում եմ սկսել ռազմաարդյունաբերությունից։ Ինչպես գիտենք, մեր ջանքերը ռազմաարդյունաբերության ոլորտում մեծաթիվ և որակական ներդրումների իրենց արդյունքն են տվել։ Մենք կարող ենք վստահ փաստել, որ այն գիտական և տեխնոլոգիական մշակման համար նախատեսված միջոցները, որոնք որ ուղղել ենք ռազմաարդյունաբերության ոլորտին, իրենց արդյունքը տվել են։ Ինչով է դա արտահայտվում։ Դա արտահայտվում է առաջին հերթին նրանով, որ պաշտպանական գերատեսչությունը երամյա պայմանագրերով առաջիկա նախորդ տարի, այս տարի և հաջորդ տարի նախատեսել է և արդեն իսկ գնումները իրականացրել շուրջ 190 միլիարդ դրամի։ Ուզում եմ համեմատության համար ձեզ ներկայացնել այն պատկերը, ինչ որ կար մինչև 2018 թվականը, այս թիվը իհարկե տարբեր ուղություններով ծախսելու դեպքում, ոչ թե սերիական արտադրության կոնկրետ պրոդուկտների ձեռքբերման, ներքին շուկայից կազմել է ընդամենը մի քանի միլիարդ դրամ։ Հիմա ես ուզում եմ այս պատկերը, որպեսզի շատ հստակ լինի, այս նախորդ մի քանի տարիների ընթացքում, 2-3 տարիների ընթացքում ֆինանսավորված գիտահետազոտական աշխատանքները, ովքեր որ գիտական ոլորտի հետ կապ ունեն, գիտեն, թե դրանք նորարարական ուղղություններով ինչքան բարդ ծրագրեր են լինում, ամենանորարարական ուղղություններով, և այնուհետև դրանք բերել, հասցնել արտադրական վիճակի, արտադրական ծավալների, այսինքն որակական լրիվ այլ մակարդակի, սերիական արտադրության, դրանից հետո անցնել պետական փորձարկումներ, ռազմական փորձարկումներ, այնուհետև դառնալ բանակի մատակարար, մի ահռելի ճանապարհ է։ Հիմա քանի որ ընդդիմադիրները կան այստեղ, մեկ-մեկ էլ գնահատականներ են հնչեցնում պաշտպանության մասով, պաշտպանունակության մասով, ուզում եմ ասել այդ իրանց իշխանության տարիներին, տասնյակ տարիներին, քանի գործարան է կառուցվել և քանի տնտեսվարող է ներքին արտադրող, ռազմաարդյունաբերող անցել այս ճանապարհը։ Եթե զրոյից մեծ լինի, ես ուրախ կլինեմ դրա համար։ Այս առումով ես ցանկանում եմ հատկապես նշել այն հանգամանքները, որոնք որ մեզ օգնել են այս հարցում։ Առաջին բանը դա քաղաքական կամքն է եղել։ Եվ առաջին հերթին վարչապետի ուղիղ հանձնարարականը և ուղիղ առաջնորդությունը, որ մենք պիտի ունենանք ռազմաարդյունաբերական զարգացած երկիր։ Այս առումով նաև ցանկանում եմ հատկապես նշել ռազմաարդյունաբերության կոմիտեի, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության աշխատակիցների ջանքերը, մեր ռազմաարդյունաբերողների ջանքերը, ովքեր շատ դեպքերում նույնիսկ ռիսկերի են գնացել և կնքել պայմանագրեր, որոնց ելքը շատ ռիսկային է եղել, որտեղ գիտեք, որ գիտական և նորարարական ոչ բոլոր ապրանքներն են, որոնց մշակումը միջևերջ հնարավոր է դառնում իրականացնել, տարբեր հանգամանքներից ելնելով։ Սա նաև նոր խթան է Հայաստանում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության զարգացման համար, որի արդյունքները և որի ուղղությամբ ջանքերը նույնպես իրենց արդյունքներն են տվել։ Եվ իհարկե մենք պետք է բավարար նոր ջանքեր գործադրենք, որպեսզի շարունակականություն ապահովենք և հետագա աճի տեմպերը նույնպես պահվեն։ Ես ուզում եմ խոսել նաև ենթակառուցվածքների մասին։ Ճանապարհներ, ջրագծեր, դրանց կառավարում, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի ինքնիշխանության, անկախության, սուվերենության համար և անկախ զարգացման համար ամենակարևոր ուղություններից մեկը դա ենթակառուցվածքների զարգացումն է։ Հայաստանում ճանապարհների որակական ցուցանիշները տասնյակ անգամներով ավելի մեծ են, քան դրանից առաջ, նույնիսկ տասնամյակի դեպքում կառուցված, վերանորոգված ճանապարհների վերաբերող ցուցանիշները, թե անցանելիության տեսանկյունից, թե որակի տեսանկյունից։ Եվ սրանք խոսում են այն մասին, որ մենք հոգ ենք տանում մեր քաղաքացիների մասին։ Եվ բյուջեն, այսօրվա բյուջեի քննարկումը հենց դրա մասին է։ Իհարկե ենթակառուցվածքային ծրագրերի մասին խոսելիս պետք է նաև խոսել գիտական ենթակառուցվածքների,
գիտելիքների զարգացման, գիտելիքահեն ենթակառուցվածքների մասին։ Մենք միայն վերջերս ականատեսը եղանք սուպեր համակարգչային կենտրոնի բացման արարողությանը ինժեներական քաղաքում, որը մեկ այլ մեծ պրոյեկտը, ենթակառուցվածքային պրոյեկտը, որը տարածաշրջանում Հայաստանը դուրս է բերում առաջատարների դիրք։ Եվրոպիության արևելյան գործընկերության երկրների շրջանում առաջին նման հզորության սուպեր համակարգչային կենտրոնն է, իսկ Եվրասիական միության տարածքում երկրորդը, եւս մեկը կա Ռուսաստանում, եթե չեմ սխալվում։ Այսինքն մենք գիտնականների համար արհեստական բանականության, տվյալագիտության, տարբեր այլ ուղղություններով զբաղվող գիտնականների համար ստեղծել ենք ենթակառուցվածքներ համաշխարհային մակարդակի։ Իհարկե նաև պետք է շնորհակալություն հայտնել թե համաշխարհային բանկին, թե ֆրանսիական կողմին, Թուլուզի համալսարանին այս սուպեր համակարգչային կենտրոնը մեզ նվիրաբերելու համար, և նաև իհարկե կառավարության ջանքերով այդ ենթակառուցվածքները, որոնք կառուցել են այդ սուպեր համակարգչային կենտրոնը, տեղակայելու և ակադեմիային, գիտությունների ազգային ակադեմիային ամբողջ իր գիտական միտքը դրան ծառայեցնելու համար։ Գիտելիքի մասին խոսելիս նաև անհրաժեշտ է նշել ակադեմիական քաղաքը։ Ակադեմիական քաղաքը, քաղաքի մասին շատ շահարկումներ կան այսօր, որը իհարկե սպասելի էր, բայց իհարկե ողջունելի չի, որովհետև ակադեմիական քաղաքը Հայաստանի նոր գիտելիքի մասին, Հայաստանի պատկերացումների նոր ներկայացման և նոր բովանդակություն հաղորդելու միջավայրը, ձևը ներդրումային ծրագիրն է։ Դրա շուրջ պիտի համախմբվի մեր ամբողջ գիտական կրթական համայնքը, եթե իհարկե այլ նպատակներ չեն հետապնդում, դրան օրինակ խոչընդոտելու, մենք նման դրսևորումներ ենք տեսնում, որովհետև նախագծի հետ կռիվ տալը դա արդյունավետ չի, նախագծի շուրջ անհրաժեշտ է ներկայացնել աշխատող, բովանդակություն պարունակող առաջարկներ, եթե կան նման մատիկները։ Մենք նաև պետք է սա դիտարկենք միջազգային համագործակցության կոնտեքստում, որովհետև եթե մենք ցանկանում ենք կրթության մեջ ասելիք ունենալ, այո, պիտի գնանք մասշտաբների հետևից։ Եվ եթե ցանկանում ենք մեր կրթական և գիտական ենթակառուցվածքները, բովանդակային գիտելիքը նոր մակարդակի հասցնել, ապա պիտի գնանք սրա հետևից։ Եվ ողջունելի է, որ կառավարությունը հետևողական ջանքեր ներդնելով գնում է այս ծրագրերի հետևից։ Ուզում նաև անդրադարձ կատարել հարկերին, հարկերի հավաքագրմանը մեր բիզնեսին որոշ ուղերձների վերաբերյալ։ Հարկեր վճարել նշանակում է տեր լինել պետությանը։ Ես հիշում եմ, երբ մի խումբ ընկերների հետ մի ընկերություն էինք հիմնադրում տարիներ առաջ, մենք իսկապես լցված էինք պատրաստակամությամբ հարկեր վճարելու, և իհարկե այդ քննարկումը եղել է մեր մոտ, և անկեղծորեն ուզում եմ ասել, որ պատվաբեր աշխատանք է յուրաքանչյուր գործարարի համար, յուրաքանչյուր անհատի համար։ Մենք էլ ենք հարկատում, մենք էլ եկամտը հարկնենք վճարում, ճիշտ է, օպերատորը գործատուն է, միշտ հանդիսանում ենք, ուղիղ չենք տեսնում դա, բայց յուրաքանչյուր մարդով ստանում է եկամուտ, վերցնում է իր վրա պատասխանատվություն իր պետության համար, Եվ սա քաղաքացու առաջին խնդիրն է։ Մենք տեր ենք մեր պետությանը, թե տեր չենք մեր պետությանը։ Եթե տեր ենք մեր պետությանը, ապա այս բոլոր ծրագրերը իրագործելու համար անհրաժեշտ է վճարել հարկերը։ Մյուս կողմից, ես ուզում եմ անդրադառնալ այն հարցին, որ մեր որոշ գործընկերներ, գործարար համայնքի ներկայացուցիչներ ժամանակ առ ժամանակ հարցեր են բարձրացնում հարկահավաքության մեխանիզմի, պետական համակարգի աշխատանքի արդյունավետության վերաբերյալ, որոնցից որոշները ես անկեղծորեն պիտի ասեմ, որ իսկապես մտահոգում են, մեզ էլ են մտահոգում, և մենք քննարկումներ ենք ունենում տարբեր։ Ես ուզում ասել, որ մեր ունեցած վերաբերմունքը, պետեկամուտների կոմիտեի աշխատանքը բիզնեսի նկատմամբ չափից դուրս կարևոր է։ Արդարությունը, թափանցիկությունը, վերահսկելիությունը, մենք պիտի այնպիսի բարձր սանդղակներ սահմանանք և դրա հետևից գնանք, որ որևէ մեկի մոտ երկպտանքի առիթ չառաջանա, թե մեկին կարող է լավ աչքով նայենք և մյուսին վատ։
Եվ ես պիտի այս հարցը մի քանի անգամ առիթ ենք ունեցել խոսելու տարբեր դրսևորումների ժամանակ, պիտի արձանագրենք, որ սա լրջագույն հարցերից մեկն է, որովհետև չի կարող լինել մի տնտեսվարող, որ ասենք նայի և հանկարծ անարդար վերաբերմունք տարբեր հանգամանքների ձեռնելով, օբյեկտիվ թե սուբյեկտիվ հայտնաբերի իր համար։ Եվ այս հարցով մենք իհարկե մեր ուշադրության կենտրոնում ենք պահում և գործընկերներին էլ կոչ ենք անում, որպեսզի հավելյալ ջանքեր գործադրեն և այն տեմպը, որը որ սպասում են մեր քաղաքացիները, գործարարները, մենք կարողանանք դա բավարարել։ Ես բարի երդ եմ մաղթում կառավարությանը և նեցուկ ենք և աջակցում ենք բոլոր այն ծրագրերին, զարգացման ծրագրերին, որոնք միտված են մեր պետության առաջանցիկ զարգացմանը։ Շնորհակալություն եմ։